Հայաստանում դեկտեմբերի 22-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 343,997 դեպք, որից 329,281-ն առողջացած, 7,921-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 5301 բուժառու։ Վերջին մեկ օրում կատարվել է 6756 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 152 նոր դեպք, առողջացել է 153 քաղաքացի, արձանագրվել է մահվան 7 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,509,795-ի։